Դաշնակցության վիճակը շատ անմիջականորեն կապված է մեր երկրի ընդհանուր իրավիճակի հետ։ Չի կարող երկրի վիճակը լինել վատ, դաշնակցության մեջ չլինել մտահոգություն, չլինի դժգոհություն, չլինի լարվածություն, ու դա շատ բնական է։ Եվ այս ժամանակի բոլոր փորձերը, որ Սփյուռքի դաշնակցություն, Հայաստանի դաշնակցություն, տարաձայնություններ բացարձակապես նման խնդիրներ հատկապես այս պահին գոյություն չունի։ Մտածել, որ հնարավոր է դաշնակցությունից դուրս որևէ մեկը դաշնակցության ներսում ազդեցություն ունենա, դա բացառվում է մեր 135 տարիների պատմության մեջ, կայսրություններ, պետություններ, բազմաթիվ անհատներ փորձել են, նման փորձեր եղել է, բայց բացառում է, ինչ է նշանակում այն ինչ որ ասացիք։ Բացարձակ նման բան գոյություն չունի եւ Քոչարյանական եւ Սերժ Սարգսյանական թևեր։ Դաշնակցության մեջ չի կարող նման թևեր լինել։ Դաշնակցության մեջ կա մեկ թև, դա դաշնակցության թևն է։ Մնացածը ասեկոսներ են, խոսակցություններ են, չի եղել եւ չի կարող նման բան եղել, շատ անկեղծ ձեզ վստահեցնում եմ։ Քննարկումներ, մոտեցումներ, տեսակետների տարբերություններ մարտավարության իմաստով միշտ եղել է ու կա ու շատ բնական է։ Աննորմալ կլինի, եթե դաշնակցության մեջ դա չլինի։ Ես ժողովի բացման եմ ասում, եթե մեկ անգամ առիթ ունենաք դաշնակցության ներքին քննարկումներին լինել, տեսնել դաշնակցության ղեկավարությունը ինչպես է մանրակրկիտ հաշվետվություն տալիս իր շարքերին եւ շարքերը ինչպես անխնա եւ սրտացավ քննադատում են ղեկավարությանը, պարզ, անկեղծ խոսում են, բայց մենք ցանկացած ժողովից հետո դուրս են գալիս ամբողջական, միասնական եւ այլևս որոշում ընդունելուց հետո բոլոր տարակարծությունները դրվում են այն կողմ։ Այս շարժումը, որ մեր երկրում կա քաղաքական կուսակցությունների եւ քաղաքական ուժերի դեմ, այս քաղաքագիտորեն նաեւ աննորմալ երևույթ է, որովհետեւ քո երկրի կառավարման ճակատագրի որոշումներ ընդունելու մեջ դու չես կարող առանց քաղաքական ուժի խորհրդարանական կառավարման երկրում դերակատարություն ունես։ Տեսնում եք համայնքի ղեկավարները թիմ ընտրություններին մասնակցում են երկու կուսակցության դաշինքով կամ որևէ կուսակցության անունից, բայց անընդհատ ասենց ասում ենք որևէ կուսակցության կապ չունենք, ասենք աննորմալ երևույթ է սա։ Ընդ որում ինքը մասնակցում է որևէ կուսակցության համապատասխան ցանկում։ Այս պահին պետք է կենտրոնանանք մեր երկրի արչև կանգնած այս ծանրագույն մարտահրավերների արչև, այդ խնդիրները փորձենք բարձրաձայնենք, մեր հասարակությանը տեղեկացնենք, կազմակերպենք եւ հնարավորության դեպքում թույլ չտանք, որ այս իշխանությունը սահուն կերպով հասնի 26 թվականը։ Կգա ընտրություններ, այն ժամանակ կգնահատենք իրավիճակը, կհասկանանք մասնակցության ձևաչափերը, կքննարկենք եւ նման հարցերը որոշում կայացնի Դաշնակցության Գերագույն ժողովը։ Լիսաբոնի գագաթնաժողովը երբ էր։ 96։ Հետո դրանից ինչ տեղի ունեցավ ըստ էության։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, այս իրավիճակում պետքա Սերգոջան լավ չսապրի, հայտնի, պետքա տանք, պետքա զիջենք եւ այլ եւ այլ։ Իհարկե տարբերում էր ինչ որ տեղի ունեցավ նիկո։ Եկավ մի իշխանություն, որ ասես պետքա զարգանանք, չզիջելով, իսկ զիջումները պետքա լինի իրականում փոխզիջում։ Մենք ունեցել ենք 20 տարի դա։ Հիմա երբ Նիկոլ Փաշինյանը ասում Արցախի հարցը փակված է, Ադրբեջանը Հայաստանի տարածքից զորքեր հետ է քաշ, ոչ։ Այս արդեն չի կարող խաղաղության մասին լինել։ Տեսեք, այս փաստաթղթի ամենամեծ վտանգներից մեկը նաև նա է խաղաղության պայմանագիրը նկատմամբ։ Այո, այս համաձայնեցված իմ համար կապիտուլյացիայի պայմանագիր, որ իրենք քննարկման առարկա են դարձնում Հայաստանի ինքնիշխան տարածքը մոտ 200 քառակուսի կիլոմետր։ Այսինքն հիմա ինչ այդ խաղաղության համաձայնագիր են կնքել, հետո պետքա բանակցենք Հայաստանի տարածքից Ադրբեջանի զորքերը դուրս են գալի, թե դուրս չեն գալի։ Եթե մենք առաջնորդենք այն ճանապարհը, որ Թուրքիան, Ադրբեջանը ուժեղ են, պետք է իրենց բոլոր պահանջները ընդունել, այսպես ասած։ Այո, ընդունել եւ հասնել խաղաղության, դա լինելու է մեր ոչնչացման եւ կործանման ճանապարհը։ Մենք ցույց ենք տվել նաեւ այս նույն ժողովուրդը Արցախյան ազատագրական պայքար, դրանից հետո 20 տարի որ խաղաղության հասնելու ճանապարհը չհանձնվելու եւ քո երկիրը պաշտպանելու ուժեղ բանակ եւ տնտեսություն ունենալու ճանապարհն այլ ճանապարհը այս տարածաշրջանում մեզ բերելու է թրքացման, մեզ բերելու է մեր ինքնության ոչնչացման։ Հիմա դա փորձում են փաթեթավորել իրական Հայաստանի եւ խաղաղության դարաշրջանի տակ, բայց դա իրականում լինելու է մեր պետականության կորստի դարաշրջան։ Մերժելը զուտ անձնական եւ այլ ցանկություն չի, այդ մերժելն
Նիկոլ Փաշինյանին մերժելու ածանցյալ ինչ-որ բան չի։ Մենք շատ հիմնավոր կերպով բացատրում ենք, որ այս փաստաթուղթը խաղաղության հետ կապ չունի ու ինչպիսի վտանգներ է իր մեջ պարունակում։ Մենք երբեք դեմ չենք եղել Ադրբեջանի հետ, այդ թվում նաև Թուրքիայի հետ բանակցություններ վարելու եւ իրական ամբողջական խաղաղության հասնելու, չնայած մենք փորձում ենք անընդհատ ներկայացնել իբրև պատերազմի ուժ եւ այլ, բայց բացարձակ։ Բայց մենք չենք պատկերացնում այդ խաղաղությունը առանց արդարության վերականգնման։ Մենք չենք կարող այդ կեղծ խաղաղությանը հավատալ, երբ որ Ադրբեջանի զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ բազմաթիվ արցախահայեր գտնվում են Բաքվի բանտերում, մենք չենք կարող հավատանք այդ խաղաղությանը եւ երբեք դա խաղաղություն չի, եթե փորձում են փակել Արցախի էջը եւ արցախահայերի վերադարձի էջը ու նման բազմաթիվ, երբ որ խոսում են Հայաստանում սահմանադրության փոփոխության, Հայաստան արևմտյան նկատում արդարության վերականգնում, որ ասում եք, առանց արդարության չի կարող Արցախի հիմնախնդիրը համարվել փակված։ Նիկոլ Փաշինյան, Ալիև, Էրդողան եռյակը հետևողականորեն այդ ուղղությամբ ունեն պայմանավորվածություն եւ փորձում են գնալ այդ ճանապարհով։ Չի կարող միջազգային այցյաններից Հայաստանի կողմից ներկայացված դատական հայցերը ետ կանչել եւ դրանով լեգիտիմացնել ու արդարացնել Ադրբեջանի այն ցեղասպանական գործունեությունը, որը տեղի ունեցել Արցախում։ Դա ունենալու է մեր համար շատ ծանր հետագայում հետևանքներ։ Այսինքն սա բանակցություն չի, սա Ադրբեջանի կողմից Ադրբեջանի բոլոր պահանջները անվերապահ ընդունելու մի շղթա է, որը պետք է կանոնացնել։ Մենք այն տեսակետին չենք, որ մենք հաջորդ տարի վերադառնալու ենք Արցախ կամ ազատագրելու ենք, պետք է իրավիճակին ռեալ նայել։ Բայց մենք երբեք, ես Դաշնակցության անունից եմ ասում, հաջորդի բազմաթիվ զավակների մոռանալ Արցախը, չպայքարել Արցախի ազատագրության եւ վերադարձի համար, մենք դրա համար շատ թանկ ենք վճարել։ Այս հարցը չպետք է լեգիտիմացվի, այս հարցը չպետք է Ալիևի այն ինչ որ արել է Արցախի եւ արցախահայության նկատմամբ օրինականացնել կեղծ պատրանքներով ինչ որ խաղաղության մասին։ Ես ձեզ վստահեցնում եմ, նոր իշխանությունը բերելու է ոչ թե նոր պատերազմի, այլ կանխելու է մեզ սպասվող նոր պատերազմը եւ ագրեսիան։